ուրեն գնացել այդ գումարները։ Արցախի անվտանգության խորհրդի նախկին քարտուղար Արցախի հերոս Վիտալի Բալասանյանի առանձնատան խուզարկությունից հետո նրան միանգամից 3 մեղադրանք է առաջադրվել։ Իշխանության ներկայացուցիչի նկատմամբ կյանքի կամ առողջության համար ոչ վտանգավոր բռնություն գործադրելու, ապօրինի կերպով զենք ռազմամթերք, ինչպես նաև թմրամիջոցներ պահելու համար։ Նախկին բարձրաստիճան պաշտոնյայի փաստաբան Ռաֆայել Մարտիրոսյանն ասաց, 64-ամյա Բալասանյանը չի ընդունում իրեն առաջադրված մեղադրանքները։ Մարտիրոսյանը այլ մանրամասներ հրաժարվել վեց ներկայացնել, մասնավորապես թե ինչ թմրանյութի ու զենք զինամթերքի մասին է խոսքը։ Պարոն Բալասանյանը ունի ճանաչակշիռ փաստարկներ իր անմեղությունը հիմնավորող հանգամանքների շուրջ։ Պաշտպանի փոխանցման Բալասանյանը մեկ այլ քրեական գործով էլ մեղադրվում է առանձնապես խոշոր չափերի գույք հափշտակելու համար, բայց ամիսներ առաջ հարուցված այս քրեական գործի հանգամանքները ևս ոչ փաստաբանը, ոչ էլ իրավապահները չեն բացահայտում։ Պարզ չէ, ինչ չափի հափշտակության ու գույքի մասին է խոսքը, արդյոք դա տեղի է ունեցել Բալասանյանի ղեկավարած անվտանգության խորհրդում։ Փաստաբանը միայն պնդում է, թե դատարան են ներկայացրել այնպիսի ապացույցներ, որոնք հերքում են իրավապահներին։ Ընդ որում, Մարտիրոսյանը այժմ մեկ վարույթով քննվող քրեական գործի մանրամասները չի հրապարակում, դա բացատրելով Արցախում ստեղծված ճգնաժամով։ Հայտարարել ենք, որ մենք չենք անելու այնպիսի հայտարարություններ, որոնք սպառնում են մեր երկրի անվտանգության։ Առանց այնել մեր երկրի սոցիալական միջավայրը խեղված ու արժեքված վիճակում է։ Խորացնելու, ուրեմն վտանգ կա, եթե մենք այդպիսի հայտարարություններ անենք։ Երեք դատարանը մերժել էր Բալասանյանին կալանավորելու քնչական կոմիտեի միջնորդությունը։ Դատարանը մերժել է կալանավորման միջնորդությունը հիմնավոր Կասկածի բացակայության հիմքում։ Արցախի անվտանգության խորհրդի նախկին քարտուղարը ձերբակալվել էր հուլիսի 13-ի երեկոյան, նույն օրը իրավապահները ձերբակալել էին նաև նրա որդուն եղբորը։ Նրանք ավելի վաղ էին ազատ արձակվել։ Ձերբակալությունը հարց չէր անցել, իրավապահների և Բալասանյանների միջև միջադեպ էր եղել։ Փաստաբանը պնդել էր, որ Վիտալի Բալասանյանը ձերբակալության ընթացքում մարմնական վնասվածքներ, կապտուկներ է ստացել։ Արցախի դատախազությունը Բալասանյաններին ձերբակալ ալելուց հետո հաղորդել էր, թե Բալասանյանի որդուն մեղվա ընտանիքներ ձեռք բերելու համար տրամադրված շուրջ 74 միլիոն դրամի վարկը օգտագործվել է ոչ նպատակային, բայց մինչ այս պահը Արցախի իրավապահները պաշտոնապես ոչ մի տեղեկություն չեն հրապարակել անձամբ Վիտալի Բալասանյանի մեղադրանքի, թմրանյութերի ու զենքին առնչվող դրվագների մասին։ Պաշտոնական հաղորդագրությունը նշված էին միայն իրավապահների հետ միջադեպի մանրամասները։ Վիտալի Բալասանյանը անվտանգության խորհրդի քարտուղարի պաշտոնից ազատվել էր այս տարվա հունվարին։ Պաշտոնապես այդպես էլ չհստակեցվեց նրան հեռացնելու պատճառը։ 44-օրյա պատերազմից հետո հենց նա էր հումանիտար հարցերի շուրջ բանակցում ադրբեջանական կողմի հետ։